Գամկերը չեն գալի, ոչ մեկն էլ չի գալի։ Չենք տեսել։ Հիշեք վերջին անգամ երբ են եկել։ Վերջի 10-15 տարում չեն եկել։ Չեն եկել, ազիզ ջան։ Իսկ դուք դիմել եք երբևէ իրենց օգնության։ Ինչ դիմեմ։ Ինչի համար դիմեմ։ Ո՞ւմը դիմի։ Չէ, չենք դիմել։ Խորհրդի համար ինչ որ բան չեք կարողանում իրենց դիմեք, իրենք օգնեն։ Չէ, չեմ դիմել։ Իրենք են պարտավոր գալու, ընկնեն գյուղով ման գան, բայց չեն գալի, չենք տեսել։ Դուք էլ չգիտեք գամկերի մասին։ Ես դրանցից կուրսի չեմ արժան, ինչ որ ճիշտն է, ճիշտն է։ Գամկը մի օրգանիզացիա է, ամեն մի մարզում կա, ամեն մի մարզում։ Մի 10-10 քանի հոգի ագրոնոմներ կան, գյուղատնտեսներ, որ պետք է գան, գնան գյուղերը ժողովրդի հետ։ Սես բան չի, ես չեմ հիշում այդ բան եղել։ Չկա տես բան։ Սես բան գոյություն չունի։ Կա կարող է անով կա, բայց ինչ որ գան գյուղերը բան կան, սես բան չի չեմ տեսել ես։ Խեն փող տալի դրանց։ Թող 400 միլիոնը բաժանեն ժողովրդին պարատանուտ տան։ Կամ ուրիշ դեղորյակ տան։ Խորհրդատվություններից չեք օգտվել երբեք։ Օրինակ ես օգտվում եմ, բայց ասենք ով հողով զբաղվում է, այն է օգտվում, որ հողով չի զբաղվում, նրա խորհրդատվություն չի պետք։ Ինչ խորհուրդներ են տալիս։ Դե խոսքը օրինակ հասարակ ամեն բան էլի ոնց ցանենք, երբ ջրենք, ինչ խորհուրդ են տալիս, ինչ ցանենք, օրինակ համար ասենք արտան դաշտավարում արտ մարդ չի կարելի էլի ցանած։ Բանջարաբոստանային ապրանք ցանենք, այդ են խորհուրդ տալիս, ինչ պիտի անեն։ Իսկ այդ ամեն ինչը դուք չգիտեք։ Չէ, դե գիտենք, դե այդ սաղին չի վերաբերում, ասենք այնտեղ կա դպրոցում աշխատող ուսուցիչները այդպիսի բաներից գաղափար չունեն, էլի իրենք իզներ են։ Նրանց խորհուրդ այժմ չէ որ տանք։ Այն մարդը համալսարան ավարտել եկել է դասավանդում է, չգիտի։ Բայց սովորած ասում են ինքը։ Եղել է ինչ որ դեպք, որ դուք ինքներդ գլուխ չեք հանել, իրանց օգնությանն եք դիմել։ Ես անձամբ չէ։ Ես որ չեմ էլ, չգիտեմ էլ, ասենք, որ մեր գյուղում էլ չկա կողքի գյուղերից բանից իմանում եմ։ Խորհրդատվություններից օգտվել եք երբևէ, որ խորհրդատվական կենտրոններ կան, չէ՞, բոլոր գյուղերում։ Չէ, չեմ օգտվել։ Իսկ դուք հողամաս մշակելիս ում խորհուրդներով եք առաջնորդվում, դուք ինքներդ գիտեք։ Ասեք իմ հողամասը ես եմ մշակում։ Կան հիմա դե եմ ասում, մարզային կենտրոններ կան, դուք տեղյակ եք։ Իմանամ։ Չգիտեք։ Գնացել։ Տեղյակ չեք։ Չէ, ժամանակ չունիմ այդ ան։ Հետաքրքիր լինի։ Իրանք չեն գալիս ձեզ դիմում, ինչ որ պարապմունքներ պետք է կազմակերպեն, դասընթացներ։ Էդի գնա նախագահին հարցրա։ Չեմ իմանում ես։ Ոչ հարցրել եմ, ոչ էլ գնացել եմ, ոչ էլ հետաքրքրվել եմ։ Խորհրդատվական կենտրոն երբևէ դիմել եք, իրենց մասին գիտեք, որ նման կենտրոններ կան։ Չէ, չէ, ոչ, ոչ։ Ուրիշ աջակցություն ես գտնեմ, որ ավելի լավ է նյութական աջակցությունը, քան թե խորհրդատվություն, ինձ խորհուրդ, ես կարամ ուրիշներին խորհուրդ տամ։ Իմ գիտելիքների, իմ կարողության չափ, համարյա այս գյուղի բոլոր ազգաբնակչությունը նույն մակարդակի են, էլի, խորհուրդ տալու համար։ Քանի որ տարիների ընթացքում մենք ունենք փորձ։ Գյուղացիները բոլորն էլ արդեն իրանք իրենք գյուղատնտես են դարձել։ Իրանց տարիների փորձով, իրանց ապրած ժամանակի ընթացքում։ Գամկերի մասին տեղյակ եք, լսել եք գամկերի։ Այդ ի՞նչ է։ Գյուղատնտեսական խորհրդատվության աջակցման կենտրոններ, որ գյուղացիներին խորհուրդներ պետք է տան, ոնց ճիշտ գյուղատնտեսություն վարել։ Ոնց որ հա, գյուղապետարան գալիս են, գալիս են, հա։ Ոնց որ թե հա, տեղյակ եք դուք, թե չէ։ Տեղյակ եմ, հա, գալիս են, գալիս են, հա։ Երբևէ դուք մասնակցել եք այդ դասընթացներին, խորհուրդներ լսել եք, հետևել եք։ Մի 3-4 տարի առաջ, հա, երբ որ ջուր ենք ունեցել, այգի ենք մշակում, հա, բայց հիմա չէ։ Ավելի լավ է էժան սերմ հատկացնեն, գյուղացիներն էլ կարողանան մի բան ցանեն, բերք հավաքեն։ Քան թե խորհուրդ տան։ Քան, конечно, лучше на деле, чем на слове։ Գամկերի մասին գիտեք, տեղյակ եք։ Ինչերի։ Խորհրդատվական կենտրոններ կան։ Չէ։ Որ յուրաքանչյուր մարզ ունի խորհրդատվական կենտրոններ, որ գյուղացուն պետք է խորհուրդ տա, ինչպես ճիշտ գյուղատնտեսություն վարել։ Չէ, չէ։ Գամկը մեկը մի գամկի խորհուրդ տա։ Չեք լսել դրանց մասին երբեք։ Լսել ենք, լսել ենք։ Հիմա ամենալավ խորհուրդ է գյուղացին ինքն իրան է տալիս։ Գիտի ինչա ցանում, երբ ջրի, երբ քաղի, ինչքան դոզայով տա պարարտանյութը, այդ ավելի գյուղացին գիտի։ Ես գյուղնախարարությունից հələ որ ոչ մի բան ոչ տեսել եմ, ոչ էլ լսել եմ։ Ես մեր գյուղացիներին օգնելու մի օգնություն, մի խորհուրդ, մի բանով օգնեն։ Եթե դրսից ինչ որ կազմակերպություններ եկան, մի բան արին, արին, չէ։ Այդ նախարարությունը պահելն էլ է իզուր։ Կարան շտատները կրճատեն, կարան, չգիտեմ, ուրիշ բաներ ստեղծեն դրա համար։ Ու գյուղատնտեսությունն էլ այդքան եկամտաբեր չի։ Մի հատ էլ աղետ մի բան, գյուղացին հիմա վարկերի տակ այս գյուղի ժողովուրդը 90-95%-ը ճռռում են։ Գամկերի մասին դուք լսել եք, գիտեք դրանց մասին։ Չէ, չգիտեմ։ Խորհրդատվական կենտրոններ կան, որ պետք է օգնեն գյուղացուն, խորհուրդներ տան, ինչպես ճիշտ վարել գյուղատնտեսությունը։ Երբևէ հանդիպել են ձեզ։ Չէ, չէ։ Գիտեք, գամկերի մասին լսել եք։ Չէ։ Որ կան գյուղատնտեսական խորհրդատվական կենտրոններ։ Չէ, այդպես բաները ո՞վ է մասնակցում։ Դե մենք արդեն հին հողագործ ենք։ Ինչ օգտվենք։ Ամեն ինչ գիտենք։ Մենք ենք բույս ենք տնկում, բիբար, լոբի, վարունգ, պամիդոր է դա։ Իսկ ձեր կարծիքով այսօր գյուղացուն ի՞նչ ա պետք, խորհուրդ, թե որակով էժան սերմնացու։ Սերմնացու։ Դե գիտեք ինչն է, երեխեք ջան, ասենք այդ բոլոր կառույցները հիմնվում են։ Կառույցները իրենք մատուցում են վերևներում, այսինքն թե իրենք օգնում են, բայց այդ օգնությունը հասնում է մասամբ, երբեմն ընդհանրապես չի հասնում։ Լավ, իսկ իրանք երբևէ եկել են ձեզ հավաքել, ինչ-որ դասընթացների մասնակցեք։ Ոչ, ոչ մի ինչ դասընթաց։ Այդ բոլոր այդ կառույցներում նստածների մեծ մասը ավելի անգրագետ են, քան թե ցանկացած հողագործ։ Ավելի շատ գիտի հողագործը, քան այնտեղ նստածը։ Ոնց որ մեր, ասենք, գյուղատնտեսության նախարարությունում մարդը նստածը գյուղում երբեք չի եղել։ Նա շատ է հասկանում գյուղում ինչ է կատարվում։ Այնպես որ այս աբսուրդը դժվար է լուծել։ Այդ կառույցները 400 միլիոն ստանում են տարեկան պետության հաշվին։ Դե այդ կառույցները բոլորը նրա համար է, որ իրենք ուտեն, խմեն, ման գան։ Բա ովքեր այդ սիրուն հանդիսասրահներում հարսանիքներ անեն, ռաբիս երգ լսեն։ Իսկ ասենք ես արվեստագետ եմ, ես պիտի հողերի մեջ, ցեխերի մեջ ման գամ սոված տարվա մեծ մասը։ Դա է խնդիրը։ Եվ երբեք էլ ոչինչ չի դզվի, չի ուղղվի։ Գյուղացին հարված ակադեմիկի գլուխ ունի, աղջիկ ջան։ Հողագործը գիտի իր հողն ինչ է, երբ ցանի, երբ քաղի, երբ վարի։ Իսկական պետք չի, որ ձեզ խորհուրդ տան։ Ինչ խորհուրդ տան։ Ես գիտեմ այն, ինչ ակադեմիկը չի գիտի։ 80 տարի ես հող եմ մշակել, ես չեմ գիտի ոնց եմ մշակում։ Կարող են հենց խորհուրդներ են տալիս, դուք չգիտեք։ Ով։ Չի կարող պատահել։ Խորհրդատվական կենտրոնները։ Չէ, չէ, չէ։ Այս խորհրդական տվողները սուտ դոկումենտ առել են, խորհուրդ են տալի։ Իսկ իմը իմ գլխի մեջ է, դոկումենտի մեջ չի։ Հասկացա՞ր։ Բայց գիտեք այդ կենտրոնների մասին խորհրդատվական, թե չէ։ Ես չեմ էլ ուզում իմանամ անգամ, որովհետև սուտ տեղեկություն են տալիս։ Հասկացա՞ր։ Իսկ եկել են, կազմակերպել են ինչ-որ հանդիպումներ գյուղացիների հետ։ Ոչ մի անգամ։ Ոչ մի անգամ։ Ես չեմ տեսի, չեմ անում։